Բարեկամներ, եւս մեկ անգամ ողջունում ենք ձեզ եւ հիշեցնում ծանուցում, որ Երկիր Մեդիայի եթերում երկիրը երկիրը հաղորդաշարն է։ Այո, մենք գտնվում ենք Արարատի մարզում, Լուսարատ գյուղում արդեն եղել ենք, եկել ենք Փոքր Վեդի գյուղը։ Փոքր Վեդին էլ մեր լավ գյուղերից մեկն է, մեր շեն գյուղերից մեկն է։ Ճիշտ է, մոտավորապես 3300-ի կարգի մարդ է գրանցված գյուղում, բայց փաստացի ապրում է 2800-ը։ Հասկանալի է, որ արտագաղթը իր հետքը թողել է նաև այս գյուղում, բայց վերջին տարիներին, ինչպես ասում են, աչքով չտանք, արտագաղթ չկա, ընդհակառակը մարդիկ հասկացել են, ոնց պիտի ապրել հայրենիքում, ինչպես պիտի ապրել հայրենիքում, ինչպես աշխատել ու թույլ տվեք ասել լավ ապրել, իսկ աշխատող մարդը իսկապես ապրում է։ Փոքր Վեդիի կենտրոնում են գտնվում, սա հուշարձան է, որ կանգնեցվել է մեծ եղեռնի եւ արցախյան գոյամարտում զովածների հիշատակին։ Ցավում եմ ասում, որ մենք այստեղից էլ, Փոքր Վեդիից էլ զոհեր ունեցել ենք 90-ականների պատերազմական տարիներին, ունեցել ենք 3 զոհ, 2 անհետ կորած, հետո նրանցից մեկին համարել են զոհված, մյուսի մահվանը դեռևս չեն համակերպում, այդ պատճառով այստեղ 400 է գրված։ Մեր հայրենիքի գողտրի կանգնյուններից մեկն էլ հենց Փոքր Վեդին է։ Իդեպ բնակչության կազմի մասին, որ ասում էի, ասեմ, որ հիմնականում եկել են արևմտյան Հայաստանից, հետո եկել են նաև այլ երկրներից, նույն Սիրիայից, Լիբանանից, Պարսկաստանից եւ այլն, եկել ու հիմնավորվել են այս գյուղում։ Հիմա գյուղի դպրոցում օրինակ սովորում է մոտավորապես 380 երեխա։ Գյուղի մանկապարտեզում այս պահին կա 3 խումբ, դա նշանակում է մոտավորապես 90 երեխա, 4-րդ խումբն էլ շուտով ասում են պիտի բացվի։ Գյուղը մեծ հաշվով խնդիրներ չունի, ի նկատի ունեմ ճանապարհները, բավականին լավ ճանապարհ է, գիտեք, դեպի Խորվիրապ գնացող ասֆալտապատ հրաշալի ճանապարհ, լուսավորության խնդիր չկա, խմելու ջրի խնդիրը կարծես թե լուծվել է, մի քիչ որ ամառը գա, կհասկանան գյուղացին խմելու ջուրը օգտագործելու է ոռոգման համար, թե ոչ, ասում են ոռոգման համար, որովհետև ոռոգման խնդիր կա, բայց մի քանի ծրագրեր կան ընթացիկ, որ կարող են լուծել նաև այս հարցը։ Չէ, եղանակը մի փոքր կարծես թե ուզում է չարաճճիություն անել, որովհետև մարտ ամիսն է, երևի թե պիտի մտնել նաև տները մարդկանց հետ զրուցելու, քամուց աղմուկից էլ հեռու։ Իմացա, որ այս փողոցի վրա նկարիչ քանդակագործ է ապրում ու ոնց հասկացա այս քարերի կտորտանքից, այդ տունը պիտի սա լինի։ Ահ, եռագույն դրոշակներն էլ տեսնում եք դռան վրա, մտնենք ներս։ Բարև ձեզ։ Ահա, այստեղ կարծես քամինքի չէ, բարև ձեզ։ Նկարիչ, քանդակագործ, դուք եք։ Համել որսոր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երկիր Մեդիայից։ Շատ ուրախ եմ, շատ։ Երկիրը հաղորդաշար։ Որ մտա ուզում էի քանդակներ տեսնեմ, բայց այս ծաղկանոցը տեսա։ Այդ ծաղկանոցով իմ տիկինն է զբաղվում։ Ես քանդակում եմ, նկարում եմ։ Ձեր աշխատանքներից կա այստեղ։ Աշխատանքներից այն մի փոքր արծիվն ա մնաց է։ Այդ խաչքար արծիվը, հա։ Խաչքար արծիվը։ Նույն սրանից մեծը պատրաստել եմ, բանում ա դրած այն парքի տարածքում, շղապլի։ Ահա։ Էս էլ ուզում ենք Խորվիրապում տեղադրենք։ Խորվիրապը իդեպ շատ մոտ է, ես արդեն իմ խոսքի մեջ ասացի, զբոսաշրջիկներ Խորվիրապ շատ են գալիս։ Գյուղը գյուղացին զբոսաշրջիկի հետ կարողանում է համագործակցել ու զբոսաշրջիկից եկամուտ ունենալ։ Եկամուտ չեմ կարող ասի, բայց մենք համագործակցում ենք զբոսաշրջիկների հետ։ Օրինակ, տուրիստը գալիս է, ծանոթանում է, խոսում ենք, շփվում ենք, հետո մեր տանը հաց է ուտում։ Հա, հասկացա, այսինքն հացատուն է սա տուրիստների համար։ Հայկական ազգային ավանդական կերակուրներ։ Այո, ազգային ավանդական կերակուրներով խորոված, տոլմա, ամեն ինչ, ինչ որ բնորոշ է հային։ Հասկացա, իսկ այդ կարելի է տեսնել այդ տարածքը որտեղ է ճաշում։ Այդ տարածքը մեր սովորական տան մեջ։ Ահա։
Այս մեր համեստն է։ Որ այստեղ ապրում ենք, այստեղ այդ որ ասում էի տուրիստներին ընդունում ենք, այստեղ այս սեղանի շուրջը հավաքվում են, նստում են մոտ միջև։ Տուրիստը ուզում է սովորական գյուղական տուն տեսնել, սովորական գյուղական կերակուրով։ Եթե եթե գյուղացին զբաղվի տուրիստով, ուրեմն գործ չի կարա անի, պետք է չկարնա ապրի։ Շնորհակալություն, մենք փոքր վետի գյուղում ենք, դուրս գանք տեսնենք հոչի ազրևում կամ քամին չի տարել։ Հա, սրանք ձեր աշխատանքներն են։ Այս գոմեշները որտեղ եք տեսել։ Գոմեշները այդ Յուվայում եմ նկարել։ Յուվա գյուղում։ Արտաշատի։ Կարծեմ մինչև հիմա էլ պահում են գոմեշներ։ Մենք էլ առաջ ունեինք, մայրս պահում էր, հիշում եմ։ 69 թվին մենք վերացրինք։ Են երկու նկարներն էլ տիկնոջս նկարներն են։ Հա, ձեր կինն էլ է նկարում։ Հա, մենք կինը որ համառորեն ճուզեց առաջ գալ, հասկացա որ չի ուզում նկարվել։ Տիկին ձեր կանքն է, խնդիր չկա որևէ։ Շարունակում ենք շրջել փոքր վեդի գյուղում, սա էլ այն խաղահրապարակն է, որ հավաքվում են փոքրիկները, ճիշտ է մեր նկարահանման պահին կամ դպրոցում են կամ մանկապարտեզում ու եղանակն էլ մի տեսակ քամոտ է, այստեղ այս պահին երեխաներ չենք տեսնի։ Լավ է, որ գյուղերում կան հրապարակներ, խաղահրապարակներ, որովհետև գյուղացիները հիմնականում բողոքում են, դժգոհում են, թե մեր երեխաները ի տարբերություն երևանցիների զբաղմունք չունեն։ Խաղահրապարակի անունն էլ ժպիտ է, իդեպ զբաղմունքի հետ կապված։ Փոքր վեդիում կա լավ արվեստի դպրոց, կա լավ մշակույթի տուն իր բազմաթիվ խմբակներով, կա նաև մարզասեր փոքրիկների համար զբաղմունք, ըմշամարտի լավ ավանդույթներ կան, կա նաև ֆուտբոլի խմբակ եւ այլն։ Այնպես որ փոքր վեդիում երիտասարդները, պատանիները, երեխաները զբաղմունք ցանկության դեպքում գտնում են։ Արարատյան դաշտում մեղվապահի եթե տեսնես, պիտի տեսնես գարնանը, թե չէ ամառը գալիս է, գնում են սարերը, չէ՞։ Բարո՛վ եք եկել։ Բարև ձեզ։ Ամառը սարեր եք, չէ՞, տանում սարեր։ Սար ենք տանում, տանում ենք Կարախաչ կամ տանում ենք Ծովագյուղ, նայած որտեղ, տանում ենք Սևան, տանում ենք Կարմիրի շրջան, նայած որ տարի որտեղ, բնությունը լավն ալում։ Դուք տանը ովքերով եք ապրում։ Ես եմ, տղես սա, կինը սա, հարսը սա, 5 հոգի ենք տունը։ Թորներ։ Մի թորնա, մի հատ թորնա։ Էմ մյուս թորները Ռուսաստանն։ Բայց Ռուսաստան գնացած թորներին չեք ասում, ի՞նչ կա Ռուսաստանում։ Եթե Հայաստանը կարա, այստեղ գործ արտադրի, որ գործի լինի, ոչ մեկը չի գնալ։ Գործ չկա գնալ, օրինակ մեզ տղես բրիլիանտ չկա, նոր հաճ էր ապրում։ Երկու հարկանի շենք հասարքել ինքը ու թողել գնացել Ռուսաստան։ Հիմա ընդեղ Ադամանդի գործանում։ Չէ, ընդեղ դժոխ փչողա։ Հա, դժոխ փչողա, դա է ուզում հասկանալ, որովհետև երբեմն եկեք անկեղծ խոսենք, երբեմն լինում է, որ ասում են Հայաստանում գործ չկա, բայց գնում են Ռուսաստանում օրինակ անում են այնպիսի գործ, որը Հայաստանում հաստատ կա։ Շինարարը շինարարություն է անում, իսկ Հայաստանում լավ շինարար գտնելը հիմա դարձել է օրինակ խնդիր։ Իրանք կան, եթե բանելի կա, օրինակ փոքր տղես փոգնդապետա նախարությունում աշխատում, 20 տարի Ջաբրայելը ծառայել, այսա մի 6 ամիս է Երևան նախարությունում աշխատում։ Հայաստանում է ապրում։ Հայաստանում նախարությունում ինքը Արտաշատ ապրում է, բայց ամեն օր գնում է Երևան գալիս։ Բոլոր զինվորականներին էլ ողջույններ։ Ապրեք։ Լավ գյուղ ունեք, հայրիկ, լավ գյուղ է փոքր վեդի։ Փոքր վեդին էլ, ինչպես նշեցի, գրեթե խնդիր չունի, առասարակ մեր գյուղերում այս գյուղական ճանապարհների հիմնախնդիրն է լինում սովորաբար, բայց տեսնում եմ, որ այս գյուղում էլ, ինչպես շատերում, կարողացել են խճապատել, ճիշտ է, ասֆալտ անելը շատ թանկ է, բայց հարթեսել են ու նորմալ է։ Գյուղացու մասին էինք խոսում, հիմնականում, այո, Արարատյան դաշտում գյուղացին զբաղվում է գյուղատնտեսական աշխատանքներով, ասացի, որ 82 հեկտար խաղողի այգիներ կան, մոտ 80 հեկտար պտղատու այգիներ, այլ բանջարաբոստանային կուլտուրաների մասին չեմ ասում, հիմնական զբաղմունքը դա է, բայց ինչ վերաբերում է խաղողագործությանը, խաղողը ոչ միայն խաղող է, որպես սեղանի խաղող, նաև գինի, հարցրեցի, բա գյուղում չկա մեկը, որ
գինի է սարքում, ասացինք կա, եւ այս տանն է ապրում, պիտի մտնենք այս տունը։ Բարձրս, կարելի է։ Համեցեք։ Մեր դռները միշտ բաց են։ Մենք ծանոթ ենք։ Պիտի որ ծանոթ լինենք, փորձած կլինենք ոնց լինի։ Հա, պիտի հիշեմ։ Ուր են գնում, ես կո։ Եկեք։ Համեցեք։ Գնում ենք տեսնենք գինեգործի մառանը ու տեսնեմ որ հյուրերի եք սպասում երևի, հա։ Այո։ Այո, մենք միշտ սպասում ենք հյուրերի։ Մի բան, հարուտ, չէ՞։ Հա, հարուտ սա կարելի ասել նաև հացատուն է, հա, դեգուստացիոն սրահ է, ինչ է, հա։ Հենց դա է։ Լավ, հասկացա, տուրիստներ գալիս են։ Գալիս են։ Տուրիստներ ենք ընդունում գինի սիրողների, տնական օղիներ սիրողների ու բոլորին էլ համ հյուրասիրում ենք, համ վաճառում ենք։ Իս մառանը որտեղ է։ Հա, սա էլ մառանը։ Կարելի է, չէ՞, սանիտարա հիգենիկ պայմանները չեն խախտի։ Ոսովում չէ, դրական մարդիկ եք, որ դրական էներգիա կտանք։ Դրական էներգիա կտանք։ Հարուտն է գինեգործը։ Ես եմ զբաղվում։ Հայտի ֆիլմում ասում էր, որ գինեգործը էս է լավ։ Հարուտ, վաճառում եք, բայց ես երևի թե բիզնես չէի անվանի սրան։ Սա գյուղացու արտադրանք, հա, թե այնպես սպիտակ բան եւ այլն։ Չէ, սպիտակ բան դեռ չունենք, այդպես չենք ծավալվել, չենք մեծացել դեռ այդքան, որ հասցնենք սպիտակի ու շշալացման։ Գինե գործարան չի էլի, այսպես ասենք։ Կարելի ասել, սիրելով զբաղմունք է, շատ սիրելով ու կամաց-կամաց է դարձել էս, կարելի ասել բիզնես։ Սկզբից պապիկն է զբաղվել, պապիկը, պապան, իրանք խմելու, հյուրասիրելու, ես նաև վաճառքի համար եմ։ Շնորհակալություն, հաջողություններ եմ մաղթում ձեզ, հաջողություններ թե գինեգործության, թե զբոսաշրջության ոլորտում, որովհետև քիչ առաջ էլ ձեր գյուղում այս թեմային անդրադարձա, պիտի զարգացնենք, պիտի ստանանք նաև հարստանանք։Իսկապես մարդ պիտի շատ ժամանակ ունենար ու Հարութի մառանում գոնը մի ժամ մնար։ Հիմա հեռուստադիտողը ասի, գյուղերում պտտվում եք, ամեն ինչից օգտվում, ժամանակի ցողություն ունենք, մանավանդ որ փոքր վեդիում էլի դեր նկարանումներ կան անելու, մի բակ եմ մտել, մարդ չեմ տեսնում դեռ։ Ծառերը սպիտակեցնում են, ինձ միշտ հետաքրքրել է սա օգուտը իսկապես կա, թե ընդամենը զուտ գեղեցկություն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ազար բարի։ Դուք եք տանտերը։ Ես եմ տանտերը, ես եմ։ Հա, մտել եմ բակ ու ձեր անունը։ Սիսակ։ Սիսակը, ես էլ Վարդանն եմ, Երկի մեդիայից, հեռուստադիտողին ինչ է ասում։ Ինձ միշտ թվում է, որ սա միայն գեղեցկության համար է, ծառերը սպիտակ, թե օգուտը։ Միաժամանակ միջատներին վերացնումա, որ չբարձրանան ծառի վրա, հողից բարձրացող միջատներին վերացնումա։ Չրանոցը հիացրեց։ Չրանոցը շատ հետաքրքիր կառույց է, հետաքրքիր կառույց է։ Մաղերով դնում ենք ստեղ, այն վերջում ես ունեմ հլը դող, թողած չի ունեմ, կաչիր։ Ոնց անցած տարվանից մնացել։ Չէ, անցած տարվանից չի։ Հա։ Հիմա այդ չիրը անցած տարի զմրանը խոնավասել եմ, հետո մոռացել եմ, որ հանեմ։ Պարզ ասեմ։ Գործով եմ ընկել սիսակը։ Գործով ընկել եմ, մոռացել եմ, հենց հիմա չի ունեմ, ես ներսում։ Սալուրի չի դա։ Փչացել է չիրը, թե չէ։ Չէ, չի փչացել ինքան, բայց կա։ Ախր այս սիսակ, այս մի 3 կիլո կլնի, չէ՞, ես ոնց կարելի մոռանալ։ Մի 10 կիլո կլնի, հիմա լավ։ 10 կիլո կլնի։ Հա, ված չի։ Բայց շատ է չորացել։ Շատ է չորացել, մի հատ խոնավասնենք, հետ կգա։ Շնորհակալություն, Սիսակ, ես ուզում եմ, քանի որ գովազդի ժամ է ներողություն, ուզում եմ մինչև գովազդ ընկած այս մի քանի վարկյանը օգտագործել հենց այս ծիրանենու մոտ։ Ընդամենը կարճ ժամանակ անց մենք կտեսնենք նաև պտուղը, ընդամենը կարճ ժամանակ անց մենք կտեսնենք մեր աշխատանքի արդյունքը, մենք, որ ասում եմ մենք, այն մենք ենք, որ ապրում ենք Հայաստանում։ Մենք հայրենիք ենք պահում ու հայրենիքի հոտը ամեն օր շնչում ենք, ամեն օր զգում ենք, ամեն օր ապրում ենք հայրենիքով, որովհետև մեր երկիրը երկիր է։